Նոյեմբերի 1-ից ներքին գործերի նախարարության ոստիկանության զորքերը որպես կառուցվածքային ստորաբաժանում լուծարվել է։ Գործարկվել է ոստիկանության գվարդիան, որը ոստիկանության որևէ ստորաբաժանման իրավահաջորդը չէ։ Ազգային ժողովում լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում շեշտեց նախարար Արփինե Սարգսյանը։ Հիմնական ֆունկցիոնալը հասարակական կարգի եւ անվտանգության ապահովումն է, հատուկ բեռների ուղեկցումը, պետական տարբեր պաշտոնատար անձանց մասով ուղեկցման գործառույթի իրականացումը, քրեական դատավարության մասնակիցների պաշտպանության աջակցման ֆունկցիան, ինչպես նաև պետական կարևորագույն նշանակության օբյեկտների պահպանությունն է։ Նրա խոսքով գվարդիան գործառույթ կունենա արտակարգ իրավիճակներում ու ռազմական դրության ժամանակ ծառայողների հմտությունները կկատարելագործվեն։ 2025 թվականի 9 ամիսների ընթացքում նախարարությունն ունի բավական մեծ ձեռքբերումներ, միաժամանակ նաև խնդիրներ, որոնք հետևողական լուծման կարիք ունեն, նկատեց նախարարը։ Վարչապետի հետ արդյոք քննարկում եղել է իր աշխատանքի արդյունավետության հետ կապված, հարցին Սարգսյանը պատասխանեց. Ոչ, չի եղել։ Նախարարը որպես կառավարության անդամ տարբեր գործիքներով եւ միջոցներով կարող է հաղորդակցվել վարչապետի հետ եւ ես չեմ տեսնում որևէ խնդիր, որ կարող է հաղորդագրություն լինել կամ որևէ այլ գործիք կիրառվել։ Անդրադառնալով Հովանավանքի հոգևոր հովիվ Տեր Արամի անվտանգության ապահովմանը, նախարարը չհերքեց, որ ներքին գործերի նախարարությունը այդպիսի գործառույթ իրականացնում է։ Մենք ունեցել ենք քննչական մարմնի կողմից պաշտպանական որոշում կիրառելու մասին որոշում, ըստ այդմ ոստիկանությունը իրականացնում է պաշտպանական որոշում։ Եկեղեցու թեման շարունակելով քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վահագն Ալեքսանյանն էլ անդրադարձավ Էջմիածնում սպասվող հոգևոր մեծ հավաքին։ Ժամկետները կարող են փոփոխվել, դրանից իրողությունը չի փոխվում։ Կտրիչ Ներսիսյանը արդեն կարգալույց կաթողիկոս Կտրիչ Ներսիսյանը արդեն մեկ ոտքով դուրս է վեհարանից։ Ըստ Ալեքսանյանի արդեն 2 կիրակի է Հայաստանի ամենամարդաշատ պատարագներն իրականացվում են Հովանավանքում։ Մայրաթոռում 3 Կտրիչ Ներսիսյանի իբր գահակալության 26-րդ տարեդարձին ասեղ գցելու տեղ չէր ելնի։ Ասեղ գցելու տեղ չէր ելնի։ Ստիպված ընդդիմադիր պատգամավորներով են լցրել Մայրաթոռի դահլիճը, ստիպված լցրել։ Ստիպված այն քոչայանական մյուս ուժը իր քարոզարշավը Էջմիածնում թողել գնացել այնտեղ, որ այդ դահլիճը գոնե դահլիճը կարողանան ցույց տան, որ իբր մարդաշատ է, բայց ակնհայտ է, գերակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, հավատավոր քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը մերժում է կարգալույց կաթողիկոս Կտրիչ Ներսիսյանի եւ իր թայֆայի բարքերը։ Նա նաև փոխկապակցվածություն է տեսնում, որ Հովանավանքի պատարագին վարչապետի մասնակցելուց հետո Թալինի հոգևոր հովիվ Տեր Թադեի հարցը Մայրաթոռի կարգապահական հարցերի հանձնախմբի օրակարգում է։ Հիշեցնեմ, վարչապետը հայտարարել է, որ առաջիկա կիրակի օրը Թալինի Սուրբ Աստվածածին եկեղեցում մասնակցելու է Տեր Թադե Թախմազյանի ձեռամբ մատուցվող պատարագին։ Մերի Խաչատրյան, Հովհաննես Քյոսյան, լուրեր։